Արվեստանոցում եմ, հանկարծ գլխումս միտք ծագեց, զինվորների համար բարձեր կարեմ։ Ներկնակները քանդեցի, բրդի, սավաններ, տարբեր կտորներ, սկսեցի կարել։ Գյումրեցի արվեստագետ Սուսանա Մկրտչյանի Շուշիում կայանալիք ցուցահանդեսը խափանեց 44-օրյա պատերազմը։ Նկարչուհին այդ օրերին կիսատգործերը շարունակելու ուժ չգտավ իր մեջ։ Փոխարենը իր արվեստանոցը կարի արտադրամասի վերածեց։ Բարձեր էին կարում, հետո անձրևանոցներ, զինվորական բաճկոններ, վերմակներ, նաև կիսագուլպաներ գործում, ու այդ ամենը ուղարկում ճակատ զինվորին։ Յուրաքանչյուր բարձ կարելուց մտածում ես, թե տեսնես ում գլխի տակ պետք լինի, որ երեխայի գլխի տակ պետք լինի։ Գյումրիի գեղագիտական կենտրոնի սաների, նաև քաղաքի այլ նկարիչների աշխատանքները տեղ գտան բացօթյա ցուցահանդեսում, որտեղ նկարչուհու առաջարկով վաճառքի հանվեցին սաների լավագույն գործերը։ Չեմ հիշում, 161 էր, թե 181 000 դրամի վաճառք ունեցանք ու անմիջապես ծնողներից մեկի միջոցով ուղարկեցինք փանք։ Նկարչուհի Գոհար Պետրոսյանը ևս մասնակցել է այդ ցուցահանդեսին ինքնատիպ գործերով, զանգակրեշտակներով, կավե արցանիկներն անձամբ ինքն է թրծում։ Գոհարը չի խոսում, նրա մտքերը, հույզերն ու ապրումները մայրն է արտահայտում կադրից դուրս։ Այն ժամանակ, որ սարկում էր, ավելի վարգույներով էր, ավելի պայծառ էին, ավելի ուրախ դեմքեր արտահայտությունները, բայց դրանից հետո արդեն ծուր տխուր սարկ էր։ Արցանիկներն էլ, տարազներն էլ, այդ հրեշտաների դեմքերն էլ տխրություն կան, ինչ որ ստվեր անցել էր արդեն պատերազմի։ Գոհարը փոքրիկ հուշանվերներ է տալիս նաև պատերազմում վիրավորված զինվորներին հարսանիքների ժամանակ։ Դրանք արևմտյան Հայաստանի շրջանների տարազներով աղջիկների արցանիկներ են, որոնք հուշանվեր են դառնում նաև զբոսաշրջիկների համար։ Տանում են որպես հուշ Գոհարի հետ հանդիպումից, մեծ տպավորություններով են միշտ գալիս գնում։ Երեխեքը զինվորներին են պատկերել, կոնցեպտն էր, որ իրենք չեն գնացել։ Մնացել են երկնքի ու երկրի մեջտեղում, մենք չենք թողել էլի, այնքան որ այս ցավը մեծ է։ Աստղիկ Եդիգարյանը Գյումրիի Հայոց-Տաստան տնօրենն է, իր սաների գործերն է ներկայացնում։ Պատերազմի օրերին Ջավախքից ու Շիրակի մարզի տարբեր շրջաններից այստեղ էին բերում, տեսակավորում և բեռնատարներով ռազմաճակատ ուղարկում հազարավոր տոննաներով սնունդ, դեղորայք, հագուստ և այլն։ Այդ պահին մենք այնքան միահամուռ և միախմբված ենք, որ ուզում ես նույն համախմբվածությունը տեսնել և թիկունք-թիկունքի կանգնած մարդկանց, ինչը ցավոք չկա խաղաղության պայմաններում։ Ընկերների շնորհիվ հոգում է նաև վիրավոր զինվորների պրոթեզավորման և հոգեկան առողջության հետ կապված խնդիրները։ Ցավով է նշում, որ իր բարերար ընկերուհիներից մեկը հիմա ինքը օգնության կարիք ունի։ Ով մեծ, շատ մեծ գումարներ էր տրամադրում առողջության վերականգնման համար վիրավոր զինվորների, հենց հիմա իրենք նկուղներում են Կիևում։ Կանայք հիմա ամենից շատ կարևորում են կրթության հարցը, պատերազմը իր հետքը թողել է, ազդել նրանց ստեղծագործ մտքի և մտածողության վրա։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+